Մենք էլ շարունակում ենք առավոտը շանթում ծրագիրը ուղիղ եթերում եւ ինչպես խոստացել էինք այսօր ունենալու ենք շատ հետաքրքիր հյուրեր ու կարեւորը երաժշտական հյուրեր։ Մի փոքր գաղտնիքը բացեցի, կարծեմ մերին ավելի մանրամաս ենք ներկայացնի։ Այո, ես ինֆորմացիա ունեմ հյուրերի հետ կապված, ասեմ, որ ամեն տարի Ռոբերտ Բրնսի հանձնաժողովը եւ Բրիտանիայի դեսպանատոնը կազմակերպում են շոտլանդացի հայտնի բանաստեղծ Ռոբերտ Բրնսին նվիրված ավանդական երեկո՝ Բրնսի ընթրիկ։ Հանգանակած գումարներով մարզային մի քանի ծննդատների համար ձեռք են բերվել ժամանակակից ծարգավորումներ։ Այս տարի 12-րդ անգամ նույնպես հունվարի 29-ին կսկսվի ավանդական երեկոն, որի ժամանակ մատուցվում է շոտլանդական ավանդական ընթրիկ՝ հագիս։ Մեր հյուրն այսօր պարկապզուկ նվագողն է եւ հագիս պատրաստող խոհարարը։ Քիչ անց դուք արդեն կլսեք հնչյունները։ Ահա, դուք կարծում եմ հրաշալի էր, կարծում եմ մեր հեռուստադիտողների համար իսկական անակնկալ էր սա, որովհետև տարբեր, օրինակ The Hall նվագել են մեր տաղավարում, չէ, պարել են, կրկեսային համարներ ցուցադրել են, բայց պարկապզուկ երբևէ չեն նվագել, հավատացեք։ Այո, դա էլ արեցինք։ Ես ուզում եմ ներկայացնել նախ եւ առաջ մեր հյուրերին, իմ կողքին նստած է Ջոնը, որը խոհարարն է, պատրաստում է մեր կողմից նշված արդեն հագիս ուտեստը եւ կարծում եմ նրանից հնարություն կունենանք բաղադրատոմս քաղելու։ Ահա, եւ Թոմը, որը ինչպես տեսակ պարկապզուկ էր նվագում ձեզ համար, ելի հերթադիտողներ։ As you saw։ Կներկայանաք Արամն է։ Արամը թարգմանիչը, որը մեզ օգնելու է շփվել մեր հյուրերի հետ։ Շնորհակալ եմ, որ եկել եք մեր տաղավար եւ առաջին հարցը, որ կարծեմ հետաքրքրում է մեր հեռուստադիտողներին, ինչու հատկապես Ռոբերտ Բրնսի նվիրված երեկո է կազմակերպվում այստեղ։ Evening we are organizing here. Robert Burns is a folk hero in Scotland. Ժողովրդական հերոս է համարվում Ռոբերտ Բրնսը Շոտլանդիայում։ People in Scotland sympathize with Robert Burns. He was just a ploughboy and he was interested in life and he was a humanitarian and he excelled in poetry and song of Scotland. Շատ են հավանում Ռոբերտ Բրնսին Շոտլանդիայում, նա մի հասարակ տղա է, պարզապես շատ էր հետաքրքրվում ամեն ինչով կյանքով եւ սկսեց զբաղվել նաեւ պոեմներ գրելով։ And John and I walk the same paths that Robert Burns walked. Obviously, he done it a long time ago, but we come from the same area and we sympathise with his poetry and his song. So, մենք էլ նույն շրջակայություն, ես ու Ջանը նույն շրջակայություն ենք կատարել, ինչ Բրնսն է կատարել, անշուշտ ինքը շատ բաղուց է դա արել, եւ փաստորեն մենք էլ իր հետ ինչ որ մեր փաստորեն տարածքից է եղել Ջան Բրնսը նույնպես։ Իդեպ ես ուզում եմ մեր հեռուստատողներին ասել, որ հայտնի իմ սիրտը լեռներում է Վիլյամ Սարոյանի համանուն պիեսից, այդ բառերը պատկանում են Ռոբերտ Բրնսին, այդ նա ունի այդ վերնագրով բանաստեղծություն, եթե չգիտեք, ապա իմացեք, եւ ինձ հետաքրքիր է, ինչպես է կոչվում շոտլանդական ավանդական գործիքը։ What is the name of your Scottish traditional instrument? These pipes here are the Highland bagpipes. The tune I played when I came in was the song A Man's a Man for All That, and it's one of Robert Burns' poems. Basically, we're all equal, every man is equal, and that's the tune that you play the haggis in at every Burns supper. Pastorin կոչվում է Բարսավանդակի պարկապզուկ, այս գործիքը եւ այն երաժշտությունը, որը նվագում էի, դա կոչվում է Մարթը, բոլոր մարդիկ Մարթը, եւ դա Բրնսի տողերից է վերցված, եթե ցույց տալիս, ուզում եմ ասել, որ բոլոր մարդիկ միմյանց հետ հավասար են։ Պարկապզուկների տարբեր տեսակներ գոյություն ունեն ընդհանրապես, տարբեր ազգերի, նույնիսկ հայերը ունեն պարկապզուկ, եթե չգիտեմ, տեղյակ են մեր հյուրերը թե ոչ, ինչով է տարբերվում շոտլանդականը այլ ազգի պարկապզուկներից։ Every nation has its own sort of bagpipe. And what is the difference between Scottish bagpipe and other nations' bagpipe? Yeah, well, I believe the Armenians have bagpipes. Yeah, the first bagpipes came from this part of the world, and
Առաջին պարգաբզուկները աշխարհի այս մասից են փաստորենի հայտ եկել, ճիշտ ասած։ Yes, and these one we believe the first bagpipes that came to Scotland came with the Romans possibly. We were ռոմացիներն են առաջին անգամ պարգաբզուկը ներմուծել Շոտլանդիա։ Ես գիտեմ, որ նույնիսկ կայսր Ներոնն է նվագել պարգաբզուկը։ Ներոն played on Nero played on bagpipe Caesar. Oh, I didn't know that. Yes, I learned something. But եղել է նաև ժամանակ, երբ պարկապզուկի պարկապզուկ նվագողներին կախաղան են նույնիսկ հանել։ Այ հիմա ինչպես են վերաբերում Շոտլանդիայում պարկապզուկ նվագողներին, եթե չեմ սխալվում, դա բավականին հարգալից մասնագիտություն է այս վահին, եւ իրենք ինչ են զգում նման հնագույն գործիքի վրա նվագելով։ There was a time when the bones who played bagpipe were hung actually. And now it's a very respected profession in Scotland. Yeah. And what do you feel when you play bagpipe? Do you feel it's going to be hanged? Well, at the time of when Burns was actually maybe 20 years old, that was the bagpipes were actually banned in Scotland. We weren't allowed to play them. Burns երբ 20 տարեկան էր, այդ ժամանակահատվածում parzapes parkapuzuk-ը արգելված էր Շոտլանդիա. You weren't allowed to wear tartan in Scotland. In the 1700s, after the Jacobite Rebellion, it was a civil war between Scotland and England. And yep. We weren't allowed to wear tartan or play our music. Եվ քաղաքացիական պատերազմից հետո Շոտլանդիայի Անգլիայի միջև անգամ քիլթ կրելն էր արգելվում, ինչպես նաև պարկապզուկը. And these are Highland bagpipes. They're made. And how do you feel when you play it, though? I feel very proud to play the bagpipes. Շատ հպարտ եմ ճիշտ ասած նվագելու ձեր հարցին պատասխանացնել. Yeah. In Scotland, we play them in wedding occasions like weddings and funerals, burials, and we of course do competitions, playing competitions and stuff. Ունենք մրցույթներ անգամ նվիրված պարկապզուկ նվագելուն. These bagpipes are over 100 years old, and they're made with African blackwood and elephant ivory. Այս իմ կոնկրետ պարկապզուկը 100 տարեկան է արդեն եւ աֆրիկական սև փայտից է պատրաստված ու փղոսկրից։ Ես հասկացա։ Ես հարց ունեմ խոհարարին, ձեր ազգային ուտեստի մասին խոսեցինք, հա, հագիսի մասին։ Ինչից է պատրաստված այն, ինչից եք պատրաստում։ How do you prepare it? What do you have? How to prepare? Well, the haggis absolutely typifies Robbie Burns. It is made of simple ingredients because Robbie was a very simple and honest man, and we շատ, make it. Շատ տիպային է փաստորեն հագիսը եւ շատ հարիր է Robert Burns-ին, քանի որ շատ հասարակ է պատրաստում եւ Robert Burns-ը բավականին հասարակ մարդ է։ First of all, we get the liver and the heart and lungs from the cow. Then we mince that all together in a machine here, yeah. And then we have oatmeal and onions, which are finely chopped. Mm-hmm. Then we add spices and seasonings. And then we mix all that up and then put it into the intestine of a sheep. Բոլորը միասին լավ խառնում ենք եւ լցնում ենք ոչխարի աղիքն։ And then we cook that for about an hour and a half. Մի ժամ ու կես էլ պետք է փի։ Ու վերջ դառնում է հագիս։